Քննչականը կարա էլի, ասենք, մենք մեր ձայնը ասենք, իրանք հաղորդեն, ասենք, վերևը։ Սենակ զգալի, որ ոչ մեկից խաբար չեն, ինչ է կատարվում։ Հենց սնես փակվել է զավոդը։ Այս գործարանի պատմության մեջ հենց բան չէր, ասենց դեպք, որ փակեն։ 23 տարի աշխատում եմ, այսքան ժամանակ տես բան չի ելել։ 23 տարվա մեջ առաջին անգամա, որ սենց գործարանը Եկել է, հարկային էլ է եկել, ստուգողներ են եկել, բայց ոչ մի անգամ չի փակվել զավոդը։ Ու անորոշության մեջ ենք։ Այ էդ ա վատը։ Եկել էին էլի, դրանից մի 10 օր առաջ էին եկել ստուգումներ անում։ Ո՞վ ա մեղավոր, այդ ժողովուրդը ի՞նչ անում։ Այսինքն մինչև պարոն Ծառուկյանին կալանավորելը ստուգումներ եղել են։ Հա, ստուգումներ եղել են, մի 6-7 ավտոյով եկել են, ոստիկաններ են եղել, չգիտեմ, մասկե, հա, ֆորմեկով աղած էին երևի, չգիտեմ։ Չի խանգարը մեր աշխատանքին, աշխատել ենք։ Եկել են, ստուգել են, բայց մենք աշխատում ենք մեր։ Ստուգել են, տեսել են ամեն ինչ նորմալ է։ Փակվելուց 10 օր առաջ եկել ստուգել են։ Բայց հիմա անորոշ վիճակ է։ Հիմա չենք իմանում։ Հատատ աշխատողներին հարց ու փորձով սաղ արել են, գնացել են։ Հետո թե ինչ խնդիր գտան, այդ ժամանակ եթե խնդիր կար, թող ասեին խնդիր կա, հիմա ենք փակում։ Գնացել են 10 օր հետո օբշի 72 հիմնարկ միանգամից տենց բան են անում։ Ստուգում ա կամ թող 5 հատը փակեին, ստուգեին, բացեին այն մյուս 5-ը։ Ոչ թե այս 7-8 հազար հոգի աշխատողին անեին, գցեին դուրս անհույս ու ոչ մեկ ոչ մի պատասխան չտա դրա համար։ Ու ոչ մեկ չգան, ասեն, 2 օրից կլինի կամ 5 օրից կլինի, անհույս այս ժողովուրդը ինչ անեն։ Էգ չէ, մյուս օր իմ մուծման օրն ա բանկը։ Ես որ չմուծեցի, ինձ գցելու ա սև ցուցակ։ 6 հատ ես ամեն բանկում 6 հատ վարկ ունեմ։ Ոնց մուծեմ, կոմունալից վճարման օրերն ա։ 3 օրից հոսանքը եթե չվճարեմ, ամսու 18-ին հոսանքս անջտվում ա։ Էս շոքին ոնց ենք ապրում։ Էլ եմ ասում, այս աշխատողների ընտանիքների եկամուտների 70%-ը էս ա, էստեից ա։ Կարող ա կողմնակի կողից մեկը մի հատ թոշակ, մի հատ էս բան, դրանով մի թեթև, բայց դրանով կարան ապրեն, 8 հոգանոց ընտանիք ունեմ ես։